Պետական բյուջեի պակասուրդը 24 թվականին կազմել է համախառն ներքին արդյունքի 3.7%-ը պլանավորված 4.6%-ի դիմաց։ Ընդ որում, եթե 23 թվականին պակասուրդի ցուցանիշից Լեռնային Ղարաբաղի զուրկ վարկավորումը ավելացնենք, ապա 23 թվականի համեմատ պակասուրդը ավել կլինի 0.1 կետով։ Ուզեմ հիշեցնեմ, որ 23 թվականին պակասուրդը կազմել է 2%, սակայն Լեռնային Ղարաբաղին տրամադրված վարկերը այդտեղ չեն հաշվառվում, այսինքն եթե հաշվառենք, դա կլիներ 3.6%։ Արդեն ասեցի, որ կառավարության պարտ գնահատուցանիշը կազմել է 48%, նախորդ տարվա նկատմամբ նվազելով 0.4 կետով։ Պետական պարտքը նախորդ տարվա համեմատ աճել է 6.2%-ով և կազմել է 5 տրիլիոն 92 միլիարդ դրամ։ Ուրեմն ԱՄՆ դոլարով այն կազմել է 12 միլիարդ 842 միլիոն դոլար։ Այստեղ էական ցուցանիշներից է պարտքի բեռի և ներքին պարտքի տեսակարգշռի ավելացման պայմաններում նրա սպասարկման ծախսերի ավելացումը, որը բյուջեի ծախսերի նկատմամբ կազմում է 10.6%, իսկ եկամուտների նկատմամբ կազմել է 12.2%։ Իմ կարծիքով սա բավականին բարձր ցուցանիշ է և մեր առաջիկա քաղաքականությունները պետք է ուղղված լինեն այս ցուցանիշների նվազման ուղղությամբ։ Միջին գշռված տոկոսադրույքը մեր պարտքի ավելացել է 7%-ից 7.2%, և մնացած բոլոր ուղենիշային նպատակները պահպանվել են։ Այստեղ մի փոքր շեղում ունենք, մինչև մարումը մնացած միջին ժամկետը կազմում է 6-9 տարի, 7 տարի թիրախային ցուցանիշի պատճառով, սրա պատճառը նա է, որ բարձր տոկոսների պայմաններում մենք իրականացրել ենք ավելի կարճաժամկետ պարտքի թողարկում, որովհետև նպատակահարմար չենք համարել բարձր տոկոսով երկար ժամկետով պարտավորություններ ստանձնելը։ Վերաֆինանսավորման ռիսկի տեսանկյունից առանձնացնում ենք եվրոպարտատոմսերի մարման տարեթվերը, որոնք այս տարի են, որը հաջողությամբ մարել են 29 և 31 թվականները։ Ուրախ ենք արձանագրել, որ ռիսկի կառավարման շրջանակներում կարողացել ենք դրամային և ներքին պարտքը ավելացնել։ 24 թվականի արդյունքներով դրամային պարտքը կազմում է 51%, ներքին պարտքը կազմում է 52%, և մեր պարտքի 84%-ը կազմում է ֆիքսված տոկոսադրույքով պարտք։ Արդեն նշեցի, որ մենք ունենք երկարաժամկետ պարտքի որոշակի նվազում, որը ըստ մինչև մարումը մնացած միջին ժամկետի կազմում է 63%, և ունենք կարճաժամկետ պարտքի ավելացում։ Առաջիկայում տոկոսների նվազման ֆոնին, որովհետև նման տենդենց կա նախորդ ժամանակաշրջանների համեմատած, մենք նաև կփոխենք մեր քաղաքականությունը և 5-ից ավել տարի մարմաժամկետով ավելի շատ պարտք կթողարկվի։ Նախորդ տարեվերջի նկատմամբ կառավարության վարկերի միջին գշռված տոկոսադրույքը նվազել է 0.2 կետով, պայմանավորված արտաքին ֆինանսական շուկաներում տոկոսադրույքի մի փոքր նվազմամբ։
Երևի այսքանը ես այստեղ կանգ կառնեմ եւ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, եթե այդպիսիք կան։ Պարոն Հովհաննիսյան, ես առաջարկում եմ